ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Այս վիդեոն հանում եմ ես հատուկ այն մարդկանց համար, ովքեր այսքան ժամանակ Fortnite խաղում ինձ բաժերշկա են արել, իմ աուդիտորիայի մեջ գտնվող Fortnite խաղացող բոլոր տղերքին։ Հատուկ ձեր համար է այս վիդեոն, ժողովուրդ ջան, ուրեմն եկել է ժամանակը, որ ես ասեմ ձեզ մերսի, ժողովուրդ ջան, ապրեք շատ, որ դուք support կոդս օգտագործում եք ՖԿ իրար կպած 23, ՖԿ 23, որ գրում եք այդ մագազին պրիդմետը բաժնում, item shop-ում, դուք չեք պատկասում դրանով ինչ մեծ բաժերշկա եք անում։ Ուրեմ, այս պահին ես ունեմ 2286 բաժերշկա անող այդ բաժնում, ժողովուրդ ջան, հասկացաք, չէ՞, ովքեր որ տեղյակ չեն, մագազին պրիդմետը բաժնում կա բաժերշած ավտորա բաժին, այդտեղ իմ անունն են գրում, սքիներ առնելուց ինձ Fortnite-ը բոնուսներ ա տալի։ Ժողովուրդ, ուզում ասեմ, ովքեր որ դաժե PvE-ով են V-Bucks աշխատել ու դրանով են սքին առել, էլի Fortnite-ը ինձ դրանով դրա համար նյութապես օգնում է, ժողովուրդ, կապ չունի, որ դուք իրական փողերով էլ չառնեք, դաժե իրական փողերով չառնողներով, իրական փողերով առնողներ, մերսի ձեզ, ժողովուրդ, դուք բոմբ բաժերշկա եք անում ինձ, 2286 բաժերշկա անող, ժողովուրդ, ոնց ասեմ, որ հասկանաք լրջությունը, դուք ինձ դոնատ եք անում, ստացվում է, առանց նրա, որ դուք ինձ փող չեք ուղարկում պրեամոյ, դուք ոչ մի կոպեկ չեք ծախսում, բայց ձեր արած բաժերշկի համար, իմ անունը գրելու համար Fortnite-ի հետ բաժնում, Fortnite-ը ինձ տալիս է բոնուսներ, ու հավատացեք, այդ 50%-ով նպաստում է ՖԿ Life ալիքի գոյությանը, ժողովուրդ ջան, դուք ամենահզոր, ամենաթույն տղեկն եք, իմ ամենաթույն աուդիտորիան եք, Fortnite խաղացողներ ջան, գժվում եմ ձեր համար, որ դուք իմ անունը գրել եք դե, գրկում եմ սաղիտ, ադ դուշի, իմ աղբերությունն եք, ապրեք շատ, ժողովուրդ ջան, այս վիդեոն ձեզ է նվիրված, մերսիներ։